Նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցու բակում եւս մեկ խաչքար տեղադրվեց։ Արմավիրի թեմի առաջնորդ Տեր Սիոն եպիսկոպոս Ադամյանի ձեռամբ եւ Արարատյան հայրապետական թեմի առաջնորդական փոխանորդի օրհնությամբ խաչքարն օծվեց սրբալույս մյուրոնով։ Այն խորհրդանշում է Սուրբ Հոգին։ Նախքան օծումը Սաղմոսների երգեցողության ներքո խաչքարը լվացվել է նախ ջրով, ապա գինով։ Սուրբ Սարգիս այս նշանով Կենտրոնում Քրիստոսի խաչելության խորհրդանիշ խաչ, շուրջը հավերժության նշաններ։ Խաչքարագործության բազմադարյա ավանդույթներն ամփոփող հուշակոթողի քանդակագործը Արմեն Համբարձումյանն է։ Խաչքարը նվիրված է ցեղասպանության զոհերի հիշատակին։ Նահատակների հոգու փրկության եւ խաղաղության համար հոգեհանգստի կարգ կատարվեց։ Ապրիլ 23-ին Մայրաթոր Սուրբ Էջմիածնում Վիապար Հայրապետի նախագահությամբ պետք է սրբադասվեն մեր նահատակները, ուրեմն սրբերի համար մենք հոգեհանգիստ չենք կատարելու այլևս։ Սուրբ Սարգիս եկեղեցու հոգևոր հայրերը դիմել էին Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնին, որի տնօրեն Արամ Ինասյանը սիրով պատրաստակամություն էր հայտնել աջակցելու խաչքարի տեղադրմանը։ Մենք վաղուց ուզում ենք մեր եկեղեցում ունենալ եղերգի զոհերին նվիրված հուշարձան, խաչքար։ Մենք 1580 աշխատող ունենք։ Սա 1580 աշխատողի կողմից է արված։ Նոր Նորքի Սուրբ Սարգիս եկեղեցին օծվել է 2000 թվականի ապրիլի 30-ին, Գարեգին II վեհափար հայրապետի ձեռամբ։ Այս տարի հավատացյալները կտոնեն եկեղեցու օծման 15-ամյակը։ Այդ առիթով եկեղեցու բակում կտեղադրվի նաև Սուրբ Սարգսի հիշատակին նվիրված խաչքար։ Լուիզա Սուքիասյան, Վահե Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, Այսօր։